Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանն ու Արմինե Մուրադյանը ամուսնացել են հունվարի 22-ին։ Բսակադրությունը տեղի ունեցել Գեղարդում, ինչին հաջորդել է մեծ խնջույքը ռեստորաններից մեկում։ Իդեպ, զույգն իր առաջին պարը նախընտրել էր պարել Հայկոյի երկի ներքո։ Պապիկյանի կինը Արմինե նախկինում եղել է տարածքային կառավարման նախարարության մամուլի խոսնակը, այսինքն աշխատել է Սուրեն Պապիկյանի հետ։ 2021-ին նա դուրս է եկել տվյալ աշխատանքից Facebook-յան գրառմամբ հանդես գալով և շնորհակալություն հայտնելով նախարարին իր ապագա ամուսնուն։ Ներկայումս հայտնի չէ, թե որտեղ է աշխատում Արմինեն, սակայն նրա էջում բարբերաբար կարելի է տեսնել պաշտպանության նախարարության պաշտոնական նյութերը և սիրելիի հարցազրույցների հղումները։ Նշենք, որ Արմինեի ընտանիքի մասին շատ բան հայտնի չէ, նա օրերս հրապարակել է իր մայրիկի լուսանկարը շնորհավորելով վերջինիս ծննդյան օրը։ Լուսանկարինքից նա գրել է հետևյալը. «Ամենագեղեցիկ բանն աշխարհում շնորհավոր ծնունդդ կատարյալս»։ Հավելենք, որ համացանցում լուսանկար է տարածվել, որտեղից պարզ է դառնում, որ Արմինեն հղի է։